Հիմա ինչպես արդեն հայտարարվել է, ինքնակերները, որոնք որ թղթից պատրաստված են, մենք պետք է նետենք դեպի Եվրոպական Միության պատվիրատության դարպասներիցներ։ Դրանից հետո մենք շարունակելու ենք մեր ակցիաները Ռուսաստանի Դաշնության դեսպանատան, այնուհետև Ֆրանսիայի դեսպանատան, Միացյալ Թագավորության դեսպանատան առջև ու վերադառնալու ենք ՄԱԿ-ի գրասենյակի դիմաց, շարունակելու արդեն այնտեղ մեր գործողությունները։ Այո, կարող եք հառաչանալ և Ari, ecco tutte le nostre denne.